Հայաստանում երկու անգամ ուսումնասիրում են հայերն, կամ քրիստոնե հայեր, զարմանում են բոլորը, որովհետև հայաստանցին Հայաստան ասել հասկանում է Հայաստանի Հանրապետությունը։ Ես Հայաստան ասել հասկանում եմ մեր զրույցը բանը ուշ ընկալման հարց է։ Դա դեռ պիտի հասունանա։ Եթե դա հասունացավ, ընկալումը այդպես եղավ, եթե մենք ասենք գնում ենք Հայաստան հանգստանալու, միայն Երևան կամ Դիլիջան չպատկերացնենք, այլ հասկանանք գնում ենք բանալիջ հանգստանալու։ Սա ավտոմատիկ պիտի այդպես ընկալվի։ Եթե մյուս ազգերի մոտ էլ այդ ընկալումը հասունանա, ուրեմն դա բնականա պիտի բերի նաև այդ պահանջատիրություն չի դա, որից վերադարձի հարցը։ Ես մեկ վարժան չեմ կասկածել, որ իմ երեխան առնվազն որն է թորս, պիտի բանալիջում լողանա այնպես, ինչպես Սևանում ես գնում լողանում էի փոքր ժամանակ։ Դա բացառվում է, որ մի մենք կկործնենք այդ տարածքները այն օրը միայն, երբ որ մենք ասենք այդ տարածքները փորացել։ Դա ժամանակավոր ուղղակի ուրիշ վարչական տարածքում է գտնվում։ Իմ պատկերացումներն էսպես են, ես կարծում եմ մեր շատերի տարածք պատկերացումներն են այդպես, դերսինցիների պատկերացումն այդպես, քոչքիրիների պատկերացումն այդպես, եզդիների պատկերացումն այդպես, ասորիների պատկերացումներն են այդպես, Պոնտոսի հույների պատկերացումներն են այդպես։ Դուք պիտի ընդունեք, որ հույները Գերմանիայում ունեն երկու կենտրոնական խորհուրդ՝ Հունաստանի հույները եւ Պոնտոսյան ծագումը՝ Տրապիզոն, Սամսուն եւ այլ եւ այլ։ Նրանք ուրիշ պատկերացում, նրանք ուրիշ քաղաքական կոնցեպտներ ունեն պայքարի, քան Հունաստանի հույները, դրա մասը Պոնտոսի հույները ես շեշտում եմ միշտ։